Ողջույն ցեզ սիրելի ունընտիրներ, վերջերս իմ ցերկս գիրք մանցավ հայ եկեղեցու բարեգարկում վերնակրով, որուն հեղինակն է մեզ մեջ շատերուն ծանոթ նախկին վանական Ոսկան Մխիթարյանը, եւ պիտի ուզեմ այս շարքը դեսանյութերու միջոցով ցեզի ներկայացնեմ այդ գիրքը որպես ցայնակրություն, սակայն անոնք ովքեր գպապակին այս գիրքը ունենալ գրնան vanagan.com սայթեն ունենալ։ Ընթերցենք այս գիրքը եւ ծանոթանանք այսօրվան այժմիական հարցերեն մեգուն եւ ներածականը գարտալով գշարունակենք հաջորդաբար գիրքի փոխանցագության անդրադառնալ։ Հեղինակը իր ներածականի մեջ գսե. «Կարելի չէ անդեսել ժամանակին բանջները, որովհետև ժամանակը ամենազոր ուժն է, որ գսողոցե անհարգի եւ անդրամապանական թիմադրությունները եւ հեղեղի նման գկանթե եւ գդաբալե ամեն ինչ, որ արգելք կլա ժամանակի բանջներու իրակորձման։ Դարձյալ կարելի չէ եւ վտանգավոր է գարչած մնալ թավանանքի եւ հավատքի անսրպակրելիության, որովհետեւ անփոփոխությունը լճացում կհարաճացնե, իսկ լճացումը թե թունավոր է եւ թե վնասակար, որովհետեւ առաջ կբերե ջահջացում, մեկ խոսքով ամբողջական աբագանացում, որուն թեմ հանդիման կգանքնի այսօր Հայաստանից արաքելական եկեղեցին։ Պետք է ընդունենք, որ եկեղեցիներեն խույս տված է քրիստոնեական ոգին եւ գրոնը դակնաբի շրջանի մգանցնի ամբողջ աշխարհի մեջ, որովհետեւ մարդիկ չեն ուզեր մշակել իրենց հավատքի կարողությունները։ Ամեն ինչ դարձած է մեքենականություն, այլ խոսքով մեր արարողությունները դարձած են գրոնական շարժաբատկերի նման դափակ, անհամ եւ անհրաբույր ներկայացումը, ուր աղոթքները գարդասանվին շատ անգամ դքետ եկեղեցականներու գողմ է, որոնք հաջախ իրենց գարդացածը հասկնալու եւ ապրելու ոչ միայն հարմարությունը չունին, այլև պատրաստությունը։ Եթե մեր եկեղեցիներու նստարանները թափուր են այսօր, որովհետև ավանդաբաշտությունն է մտած մեր եկեղեցին ներս միայն, բարբելով մեզ հոգևոր բոլոր ապրումները։ Հոն ուր չկա շարժում, չկա նաև եղափոխություն, հարաշտիմություն եւ հետեւաբար գա միայն քարացած մտայնություն, ուր 21-րդ դարու մարդահրավերներուն դիմաց չի գրնար որևէ լուծում առաջարկել հավատացյալին եւ դադարդված է ամլության։ Բարեգարկության մասին խոսելը առաջ նախ սահմանենք, թե ինչ կնշանակե բարեգարկություն բառը։ Լավ գարկավորել, դասավորել, վերագազմել, գարկ կանոն մտցնել, գազմագերբել, բարենորոգել։ Դեև բարեգարկություն բառը reform կամ reformation գրոնական եւ քաղաքական շարժում գիհիշեցնե միանգամայն, որուն հետևանքով կաթողիկե եկեղեցու անխորտագելի միությունը խախտեցավ։ Լութերական այս շարժումը անդարային հրդեհի նման տարածվեցավ, հերանալով ու դուրս ելելով իր իսկական նպատակեն եւ դարձավ հոմանիշ փողականության, որ իր այլազան եւ բազմազան ջյուղավորումներով Եվրոպայի եւ ապա մասնավորապես Հիսուսայի Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ հեղափոխեց քրիստոնեական ընդհանուր եկեղեցու ավանդական ըմբռնումը եւ դարձավ մի գերբ քաղաքական ուժ, հագաստելու կաթողիկե եկեղեցին բայկարմը, որ դակավին գշարունակվի մեր օրերուն գրոնական եւ քաղաքական ճակատներուն վրա։ Gërna ëllal, vor meri e gec vomeç kadarvelik paregarkutyune, voreve tsevov garenա խախտել նաև Հայաստանյայց եկեղեցվո թիրքը քրիստոնեական պատմական եկեղեցվո մեծ ընտանիքի մեջ։ Անկասկած ոչ, որովհետև մեր եկեղեցվո մեջ կատարվելիք բարեգարկությունը չի մերժեր եկեղեցվո հեղինակությունը եւ այդ տերը չի դար անհատին, ինչպես պատահեցավ փողականության բարակային։ Բարեգարկությունը այն իմաստով զոր մենք կհասկանանք Հայաստանյայց եկեղեցիներեն ներս կնշանակե գենտանություն արդահայտող վիճակը, զարգացման դեվական ընթացքը, որ ոչ թե գայլափոխե, գոդարանա, այլ կզարկանա իր հիմնական սկզբունքներում մեջ եւ այս զարգացման վիճակն է, որ գարդահայտե անոր գենտանությունը, քայլ բահելով իր ժողովրդի ամենօրյա հոգեմտավոր կյանքին հետ։ Նկատի ունենալով, որ հայ ժողովրդի մեծամասնությունը ոչինչ կհասկնա եկեղեցվո թաբանապանական խնդիրներ են, հետևաբար այդ կանալ հետաքրքրված չէ այդ բաժնի բարեկարգությամբ։ Զինք հետաքրքրողը ավելի եկեղեցականներու պատրաստությունն է, անոնց վարկն ու փառքը, եկեղեցական արարողությանց դեվողությունը եւ ներդաշնակ երկեցողությունը Եվ այնպիսի հարցեր, որոնք անմիջական գաբ ունին իր հոգեմտավոր աշխարհին հետ այսօր։ Հայաստանյայց եկեղեցվո բարեգարկության խնդրի մեջ կարևորագույնն է եկեղեցվո պաշտոնեության պատրաստությունը, որովհետև հոգևոր եւ մտավոր պատրաստություն ունեցող եկեղեցականությունն է, որ պիտի կարենա եկեղեցին բահել եւ ղեկավարել 21-րդ տարու բոլոր մարդարհավերներուն դիմաց։ Մեկ խոսքով պատրաստվել ժամանակի պահանջներու համաձայն, ինչպես հրավ կաթողիկե եկեղեցին, երբ փողականության նվաճումներու հետևանքով գործընծուցած հավատացյալները գրծավ փոխարինել միսիոնարական դաշտերու մեջ ցերկ բերված հաջողություններով։ Իսկ այս բոլորը Ան գբարդի պատրաստված զինվորյալ Հիսուսյան միաբանության, որ դակավին գործե նույն աշխուժությամբ գազմելով կաթողիկե եկեղեցվո ողնասույնը։ Պատրաստություն ըսելով կհասկանանք ամբողջական պատրաստություն, այսինքն բացի աստվածաբանական գիտելիքները, ինչպես ընդհանուր եկեղեցվո պատմություն, եկեղեցական մատինակիտություն, հայրախոսություն, քահանայագործություն, ծիսակատարություն եւ այլն, նաեւ արդակին գիտությանց եւ քաղաքագիտության հմտություն, օրինակ հոգեբանություն, փիլիսոփայություն, ընկերաբանություն, իրավաբանություն, ջարդարաբեդություն, բժշկություն եւ այլն համացան ժամանակի պահանջներուն։ Նկատի ունենալով Հայաստանյայց եկեղեցվո Մերօրյա ավելի խիստ եւ խրտին պահանջները անհրաժեշտ է ունենալ եւ շեշտել գարիքը որակյալ պաշտոնեության, որոնք կգրնան լրացնել եկեղեցականեմը ակնկալված բոլոր պայմանները՝ գոչում, նկարագիր, ուսում, կենցաղավարություն։ Այս առաքինություններու համատրումն է, որ պիտի կարենա ապահովել եկեղեցվո գոյատևումն ու փառքավաճումը նոր լուսավորությամբ եւ մեկնաբանությամբ։ Բայց ով պիտի կատարե բարեգարկությունը։ Անկասկածորեն, որ մեր եկեղեցական ասկային ժողովները, թեև անցյալին միջին թարերուն Գրիգոր Դատևացիեն սկսած մինչև Գևորգ 5-րդ կաթողիկոս ամենայն հայոց, որպես հեղինակավոր պատրաստված եկեղեցականներ, կաթողիկոս, եպիսկոպոս եւ վարդապետ բարեգարկչական ձեռնարկներ կատարած են իրենց անձին հեղինակության հմայքով, ինչպես վարդապետական աստիճաններու ստեղծում, դոնացուցական փոփոխություններ, բսակի արգելված օրենքներու փոփոխություն եւ այս բոլորը դակավ արդակավ ընդունված են եւ գործածված մեր եկեղեցական կյանքի մեջ։ Եթե ուզենք ավելի խոր գերբով ուսումնասիրել, Պիտի տեսնենք, որ ժամանակի ընթացքին շատ մահավելումներ, հավավումներ եւ սրբագրություններ կատարված են միայն անհատական նախաձեռնությամբ և ժամանակը վավերացուցած է զանոնք։ Սակայն այսօր, երբ բոլոր ժամանակներեն ավելի բահանջ չկա բարեկարգության, բարեկարգությունը պետք է լա միայն ազգային եկեղեցական ժողովներու որոշումով, իրենց ժողովրդին հոգեմտավոր աբակայով նախանցախնդիր ու մտահոգ աշխարհականներու և հոգևորականներու միասնականությամբ նվիրաբեդական բոլոր աթորներեն անխտիր։ Ագներևէ վտանգը այլևս մեր ազգային եկեղեցական կյանքի մեջ, որովհետև խախտած են հայկական կյանքի մեջ մեր հարյուրամյա ժողովական կարգերը։ Երբ աստին եկեղեցական հանրային հասարակական կյանքն է, որ կկայքայվի, մարդիկ քար անդարբերությամբ կդիտեն համազգային նվիրականություններու, օրենքի, կանոնադրությանց հանդեպ գործված անբավարար խախտումներու հետևանքով հառաջացած անմխիթար դրությունը։ Անարդարանալի տասալկություն է, որ կդիրե ամենտեղ, առիթ դալով բադեհաբաշտներուն, որբեսի գեղեցկեն եկեղեցին ու ազգը իրենց անհատական կամ խմբակցական շահերու համար։ Անկեղծության և քաջության բագասը գա ամենուրեք։ Թորքում Բադրյակ Քուշագյան հետևյալ բառերով կբնորոշե բարեկարգության գարիկը, գսե. Նվիրական բայց չքաշվինք ասել է, նույն ադեն ձանրագշիր հարց է, որ կտրվի մեր առջև։ Հարկ է անոր մոտենալ երկյուղազությամբ և իմաստությամբ միանգամայն։ Բաչաջության սկզբունքը բադրվակ ծառայեցնելով շատեր գույր կամ խուլ կցևանան և ցերնաձալ կմնան բացահայտ ապօրինություններու և սահմանազանցումներու նկատմամբ ուստի և իրենց անդարբերությամբ կդառնան մեղսագիցներ հանրային վստահությունը չարաշահողներուն։ Երբ ժողովրդի կյանքի մեջ օրենք, հանրային գործիք և հավաքական հակագշիռ կբաքսին ու մարդիկ ուզ տոտապելով կանցնին, անկասկած, որ կամավոր, կամաբաշտ օրինական խախտումները կշեշտվին ու կդառնան հանաբազորյա հավաքական կյանքի մեկ այլանդակ ձև։ Մեր ժողովրդի առօրյա կյանքեն բխող հրադադ հարցերը, ինչպես նաև եկեղեցվող կյանքի ներքին հարցերը անհավաղ լուծման կգարոդին։ 21-րդ դարում, երբ մարդկային իրականության մեջ ամեն շարժում լույսով, գիտությամբ և բարձր իմացականությամբ կկատարվի, դքետներ և անուստներ չեն, որ պիտի առաջնորդեն հայաստանյաց եկեղեցին իր ձով կարիքներու մեջ, այլ բոլոր անոնք, որոնք իրենց վանական ընձայարանի քորձնական և հովվական աստվածապանական ուսումներեն ետք, բաց մտքով ու հոգիով կհաջախեն բարձրագույն համալսարաններ, թեգուզ կաթողիկե կամ բողոքական, ինչպես կատարեցին վերջին հարյուրամյակին, Ղարաբեդ Դերմգրդչյաններ, Երվանդ Դերմինասյաններ, Գևորգ Չորեքջյաններ, Քարեքին Հովսեփյաններ, Գոմիդասներ, Բերլինեն մինչև Հռոմ, Փարիզեն մինչև Լոնդոն և ապա ամերիկյան համալսարաններու մեջ պատրաստվեցան և զինվեցան նոր գիտությամբ և չադաքովներ ու ռահիվաններ դարձան հայաստանյաց եկեղեցվող բարեկարգության։ Հայաստանյաց եկեղեցին այսօր պետք ունի վարչական, ծիսական և կանոնական բարեկարգության, որովհետև երբ գրոնի ուսուցումը գտատրի ու գործընծնե իր համայնքը, երբ քրիստոնեական բեմը գտատրի մեր եկեղեցիներուն ամենեն գենսունակ զորություն լալե, անկարող և անպատրաստ քարոզիչներու պատճառով մենք կդատապարտվինք ուծացումի։ Հայաստանյաց եկեղեցին 18 տարերը ի վեր հայ ժողովրդի կյանքին ու գճակատագիր վարող ուժ եղած է, որպես կրոնական և ազգային նկարագիր ունեցող հաստատություն։ Չենք կրնարցկել զայն բադահականության։ Եկեղեցվող պաշտոնական նախաձեռնությամբ Եվ եգեցական ու աշխարական մասնակետներու մասնակցությամբ համասկային ժողովիմը անրաժեշտության գարիքը գսկանք մեր եգեցին առաջնորդելու դեպի բարեկարգության առաջին քայլերը։